Բարև ձեզ, հեռուստա դիտող բարեկամներ, մոլորակլերի թվական ծառայության շրջանակներում շարունակում ենք ներկայացնել Նորմեդ բժշկական կենտրոնի ծառայությունները, այսօր հավելվածի շրջանակներում հյուրընկալել ենք Նորմեդ բժշկական կենտրոնի ուրոլոգ Տիգրան Օգանովին, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեզ տաղավարում եք։ Միանգամից պիտի մեր հեռուստադիտողին տեղեկացնեմ, որ դուք ամեն շաբաթօր գալիս եք մայրաքաղաքից և այսպես մայրաքաղաքի փորձն ու գիտելիքներն եք բերում Վանաձոր և հենց Վանաձորում եք մատուցում ծառայություններ։ Նախ ներկայացնենք այն առավելությունները, որը ունի Նորմեդ բժշկական կենտրոնի կոնկրետ ձեր կաբինետը։ Որ ինչպես ասեցիք, ես որ ներկայացնում եմ ուրոլոգիական ծառայությունը, մեր կենտրոնում մատուցում են ժամանակակից և միջազգային չափանիշներին համապատասխան բոլոր ուրոլոգիական ծառայությունները ու նաև հնարավորություն ստեղծվել որոշ հետազոտությունները կիրառել նաև Վանաձորում, որը որ մենք մեր այցերի շրջանակներում անելու ենք ամեն շաբաթօրը, ասենք փոքր ամբուլատոր մի օրվա այդպես կոչված վիրաբուժությունը ու նաև էնդոսկոպիկ հետազոտությունները, կոնկրետ ցիստասկոպիաները, որը որ էլի ժամանակակից գործիքներ ունեցված մեր պաստորեն մեր կենտրոնում մեր հետ բերելու ենք, որպեսզի կարողանանք մեր ժողովրդին ապահովենք այդ բոլոր հնարավորություններով, քանի որ դա իրանց ազատում է այդ բերից, որ պետքա գան Երևան ու մեկ օր կամ ավել սպասեն կամ կորցնեն այդ ամեն ինչի համար։ Նաև եթե խոսենք Նորմեդի, Երևանի Նորմեդի մեր ծառայությունների մասին, ուրեմն կիրառվում է բոլոր ուրոլոգիական վիրահատությունները, նամանավանդ ուռուցքաբանության հետ կապված բոլոր միջազգային փորձը մենք ձեռք ենք բերել, համագործակցում ենք եվրոպական կլինիկաների հետ և ամերիկյան որոշ կլինիկա մասնագետների հետ, հնարավորություն ունենք իրանց կարծիքը, երկրորդ կարծիքը ստանալու մեկ օրվա, մաքսիմում օրվա, երկու օրվա ընթացքում տարբեր բարդ սիտուացիաների ժամանակ կարողանում ենք ստանանք իրանց կարծիքը ու կազմակերպենք ճիշտ բուժումը, եթե անհրաժեշտ է նաև իրանց մեր կոլեգաներին Եվրոպայից, կարծում եմ մինիմում տարի երկու անգամ հրավերելու ենք, որպեսզի իրանք մեր հետ կատարեն բոլոր բարդ վիրահատությունները, ինչ որ անհրաժեշտ է լինելու։ Շատ բարի, շնորհակալություն, և արդեն անդրադառնալով կոնկրետ ուրոլոգիական ծառայություններին, հա, ասելով ուրոլոգիական ծառայություններ, քչերն են հասկանում այն համալիր ծառայությունները, որոնց մասին առաջարկում եմ խոսենք, այլ մասնավորապես ինչ խնդիրներ եք լուծում ձեր կաբինետում։ Եթե խոսենք տեղամարդու առողջության մասին, ուրեմն ասվում է, որ շականակագեղձը դա տեղամարդու երկրորդ սիրտն է, այսօր շատերը չեն հասկանում ընդհանրապես որտեղ է գտնվում այդ օրգանը, բայց ու չեն ուշադրություն դարձնում փոքր, ենթադրենք, միզուղիների հետ կապված խնդիրներին, քանի որ ցավոք բոլոր հիվանդությունները շականակագեղձի մոտավորապես ունեն նույն սիմպտոմները, մոտավորապես համարվում է, որ 60 տարեկան տղամարդու մոտ մոտավորապես 50% դեպքերում հնարավոր է լինի որոշակի պրոբլեմներ։ Մենք առաջի հերթին, այն որ Նորմեդը Վանաձորում ունի բոլոր դիագնոստիկ հնարավորություններ, ժամանակակից սոնոգրաֆիայի հնարավորություններ, մասնագետներ, լուրջ լաբորատորիայի ծառայություն ու համապատասխան
առաջի լինիայի մասնագետները, թերապևտները, մենք խոսում ենք առաջի հերթին այն իրավիճակների ժամանակ, երբ որ տղամարդը գալիս է կամ կինը, որովհետև կինն էլ կարող է ունենա նման խնդիրներ միզուղիների հետ կապված, գալիս է իր թերապևտի մոտ կամ գալիս է ուղղակի առաջնային սոնոգրաֆիայի, հայտնաբերվում է ինչ-որ խնդիր ու մասնագետը տեղում չլինում, մենք դրա համար որոշել ենք, որ շաբաթը գոնե մեկ անգամ գանք ու կարողանանք այդ մարդկանց օգնենք, գտնենք, ասենք, այդ խնդիրները ու հասկանանք, ինչպես կարող ենք հետագայում օգնել նման սիտուացիաներում։ Շատ բարի, եւ ինչը պետք է ստիպի մարդուն, որ հասկանա, որ պետք է դիմել ուրոլոգի, այսպես, օգնությանը։ Ես կարծում եմ, մարդ չպետք է սպասի, որ ցավ ունենա կամ ինչ-որ լուրջ խնդիր ունենա կամ մեզում արյան արկայություն լինի, որ ինքը դիմի բժշկին, ցանկալի է, որ ցանկացած տղամարդը 40-ից հետո, 45-ից հետո գա, գոնե տարի մեկ անգամ մի հատ մեզի քննություն անցնի, մի հատ սոնոգրաֆիա անցնի, որովհետև պրևենտիվ բժշկություն, այսինքն պրոֆիլակտիկան շատ ավելի հեշտ է, կամ երբ որ արդեն դու գալիս ես այն հիվանդության ստադիայում, երբ որ պետք է լիքը գումարներ ծախսես ու լիքը խնդիրներ առաջանա, որ կարողանաս ազատվել ինչ-որ նման խնդիրից։ Լավ, եւ եթե առնադառնում ենք նորմալ բժշկական կենտրոնի կաբինետներին, այսպես առանձին-առանձին, հասկանում ենք, որ յուրաքանչյուր կաբինետ իսկապես մի լուրջ առավելություն ունի, որը դժվար է գտնել Հայաստանի մնացած կլինիկաներում կամ կենտրոններում։ Հետաքրքիր է կոնկրետ ձեր կաբինետում այ գլխավոր առավելությունը որն է համարում, ինչ կա, որ ուրիշտեղ, ասենք օրինակ լորեցին չի կարող գտնել։ Մենք ունենք ֆիբրո, այդպես կոչված էնդոսկոպիկ գործիքներ, այսինքն դա հնարավորություն է տալի առանց ցավազրկման կատարել էնդոսկոպիկ հետազոտությունները, տելեսկոպիկ, այսինքն որպեսզի ավելի հասկանալի լինի, ներքին զննում, այդպես կոչված, առանց ցավազրկման հնարավոր է կազմակերպել, ենթադրենք, մի այցի ժամանակ, եթե դրա անհրաժեշտությունը կա, կլինի, ну, հիմնականում ստորին միզուղիների, այսինքն միզուղ, միզապարկ դիագնոստիկ հետազոտությունները ու մտածում ենք նաև ավելի լայնացնենք այդ մեր հնարավորությունները, այսինքն վաղը մյուս օրը երևի կստեղծենք հնարավորություն կատարելու փոքր միջամտությունները էնդոսկոպիկ կապված կանաց անմիզապահություն, անմիզապահության խնդիրներից ու հնարավոր է, որ նաև կատարենք արդեն քարերի հետ կապված, միզակարային հիվանդության հետ կապված, բայց դա երևի մոտակա ապագայի խնդիրն է, ոչ այսօրվա։ Լավ, հարգելի հեռուստատեսողներ, դուք այս պահին ձեր էկրաններին տեսնում եք այն հեռախոսահամարը, որով կարելի է կապ հաստատել նորմալ բժշկական կենտրոն և գրանցվել մասնավորապես ուրոլոգի մոտ, ով այս պահին մեր տաղավարում է, և խոսենք նաև այն մասին, որ շատերը հաճախ, այդ մասին շատ հաճախ ենք մեր տաղավարում խոսում, շատերը հաճախ չիմանալով, որ Վանաձորում հենց տեղում կան այսպիսի որակյալ ծառայություններ, ստիպված են լինում մեկնել մայրաքաղաք, երբեմն ոչ միայն մայրաքաղաք Հայաստանից դուրս։ Արդյոք դուք եւս ստահեցնում եք, որ ձեր կաբինետը տալիս է բոլոր հնարավորությունները, որպեսզի չլքենք մեր մարզի սահմանը այդ ծառայություններից օգտվելու։ Ես կարծում եմ, որ կոնկրետ պացիենտը, որ գա մեզ մոտ, մենք իրան հնարավորություն կտանք մեր բոլոր հնարավորություններից օգտվելու, առաջի այցի ժամանակ պարզ կլինի անհրաժեշտություն կա, թե չէ ավելի լուրջ հետազոտումների
ու ես կարծում եմ, որ մենք կարող ենք ապահովել իր հետագա բուժումը, եթե անհրաժեշտ կլինի նաև Երևանի կենտրոնում։ Շատ բարի։ Եվ գները որքանով են մատչելի։ Մենք միշտ մեր ժողովրդի վիճակի մեջ մտել ենք, կարծում եմ դա երկրորդական խնդիրն է, առաջնային խնդիրները, նաև որ կարողանաս մարդուն ճիշտ բուժում կազմակերպես։ Եվ ճիշտ բուժման համար շատ կարևոր է հենց ախտորոշումը, հա, եւ առաջնային կարևորությունը։ Այ նորմալ բժշկական կենտրոնը այդ տեսանկյունից գնում է դեպի ապացուցողական բժշկություն եւ արդյոք դա գործում է նաեւ հենց ուրոլոգի կաբինետում։ Միանշանակ ես ինքս բոլոր կարևոր տիրապետում եմ անգլերենին ու բազմատիվ անգամ եղել եմ տարբեր կլինիկաներում ու միշտ ամենա արդիական բոլոր մոտեցումներին ծանոթ եմ ու եթե խոսքը վերաբերվում է մեր պրոտոկոլներին, միանշանակ մենք աշխատում ենք դրանց շրջանակներում։ Լավ, եւ եթե ամփոփենք մեր զրույցը, ինչ դուրս մնաց, ինչ կարևոր բան կա, որ կցանկանայիք ասել։ Ուզում եմ ասեմ, որ նաև Նորմենդի բժշկական կենտրոնում մենք միշտ փորձել ենք ու անելու ենք հոգատար մոտեցում ենք միշտ ցուցաբերել, որովհետև մարդը, որ հիվանդ մարդը գալիս է բժշկի մոտ, ինքը արդեն պրոբլեմ ունի, ինքը իրան մի հատ վատ խոսք, շատ սխալ խոսք ավելի մեծ վնասներ ա տալիս, դրա համար այդ բացի դրան, այն ինչ որ ես նշել եմ բժշկական տեսակետից, նաև մարդկային տեսակետից ուզում եմ ասեմ, որ փորձում ենք մեր ժողովրդին օգնենք ճիշտ մոտեցում ցուցաբերենք։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Հարգելի հյուրասիրողներ, իմ զրուցակիցը Նորմեդ բժշկական կենտրոնի ուրոլոգ Տիգրան Օգանովն էր։ Շնորհակալություն ուշադրության համար, մնացեք Ֆորտունայի հետ, ցտեսություն։